Նախագահի նախկին թեկնածու Պարուհի Հարիկյանի սպանությունը պատվիրելու մեջ մեղադրվող Վարդան Սեթրակյանը այսօր վիճաբանության մեջ մտավ գործով դատավոր Գագիկ Պողոսյանի հետ, նրան մեղադրելով իրեն անմեղ տեղը բանտում պահելու մեջ։ Ամեն ինչ սկսվեց նրանից, որ Սեթրակյանը դատարանին միջնորդեց փոխել իր խափանման միջոցը, հայտարարելով. «Իմ դեմ ուղղակի կամ անուղղակի որևէ ապացույց գոյություն չունի և ես որևէ կերպ չեմ հասկանում, թե ինչու եմ այստեղ գտնվում»։ Չնայած էպոսագետի այն հավաստիացումներին, որ ցուցմունք կտա, նոր փաստեր կասի, որ չի թաքնվի քննությունից, եթե թաքնվելու կամ փախչելու լիներ, դա կաներ մինչև ձերբակալվելը, երբ շատ լավ գիտեր, որ իրեն ընտրությունից հետո ազատազրկելու են, դատավորը անդրդվելի էր։ Անցած դատական նիստում Սեթրակյանի փաստաբաններ միջնորդել, ազատ արձակել նրան և մերժվել, այսօր էլ էպոսագետը նույնը միջնորդեց, դատավոր Գագիկ Պողոսյանը միջնորդությունը մերժեց, հայտարարելով, որ Սեթրակյանը որևէ նոր հիմնավորում չներկայացրեց։ Նախ ես բանկում որևէ մեկին չեմ պահում, Համբաստենյան, հետևեք ձեր մտքերին, երկրորդ նստեք։ Հիշեցնենք, Հայրիկյանի մահափորձը կազմակերպելու և իրականացնելու մեջ մեղադրվող Խաչիկ Պողոսյանն ու Սամվել Հարությունյանը դատարանում հրաժարվել են իրենց նախաքննական ցուցմունքներից և հայտարել, որ Սեթրակյանը Պարուհի Հայրիկյանի մահափորձի հետ կապ չունի։ Իրենք սպանության նպատակ չունենալով փորձել են հրազենով վախեցնել Հայրիկյանին, որպեսզի էպոսագետին շանտաժ անեն ու գումար կորզեն։ Ես մեղադրանքը ներկայացրել եմ, մեղադրանքը գտնում եմ հիմնավոր և պաշտպանում եմ մեղադրանքը։ Իսկ Խաչատուր Պողոսյանի փաստաբան Լյուդվիկ Ավետիսյանը առաջարկեց դատահոգեբուժական, դատահոգեբանական փորձաքննության ենթարկել Վարդան Սեթրակյանին և մյուս երկու կալանավորվածներին, պարզելու նրանցից որևէ մեկը արդյոք հոգեկան հիվանդություններով չի տառապել և անմեղսունակ չէ։ Փաստաբանը մեջբերեց նախագահական ընտրությունների նախընտրական քարոզարշավի ժամանակ Վարդան Սեթրակյանի հնչեցրած հետևյալ հայտարարությունները, որ եթե վստահ չլիներ, որ նախագահական ընտրություններից հետո կստանձնի նախագահի պարտականությունները, չէր առաջադրվի, որ ինքը թիվ մեկ թեկնածուն է, որ Հայաստանի նախկին երեք նախագահներին իրեն օգնականներ է նշանակելու։ Եթե Հայրիկյանի սպանությունը պատվիրել է Վարդան Սեթրակյանը, ապա անհասկանալի է, թե ընտրազանգվածի 0.42%-ի ձայները ստացած Սեթրակյանը 18,000 ձայն ստացած Հայրիկյանին սպանելով ինչ նպատակ է հետապնդել, հայտարարեց փաստաբանը։ Այդ եղանակով նա ինչ էր հասնելու։ Սեթրակյանը առարկեց իրեն դատահոգեբուժական և դատահոգեբանական փորձաքննության ուղարկելու միջնորդության դեմ, հակադարձելով, որ ինքը թիվ մեկ թեկնածուն լինելու մասին հայտարել է նախընտրական քարոզարշավի շրջանակներում։ Եթե մի թեկնածու քարոզարշավի ընթացքում ասի, որ ինքը 0% է ստանալու, ապա այդ թեկնածուին պետք է տանել փորձաքննության, տարակուսած նշեց էպոսագետը։